Խոնարհված եկեղեցի։ Եկեք հիշենք, որոնք են խոնարհված եկեղեցիները։ Որոնց վերևը չկա։ Էլի մտածեք։ Էլի մտածեք։ Որոնք կիսակառույց են։ Խոնարհված կոչվում են այն եկեղեցիները, որտեղ պատարագ չի արվում։ Իսկ պատարագ չի արվում ձեր ասած գմբեթը քանդված, նմանատիպ քանդված եկեղեցիներում։ Նայեք, խորանը չկա։ Տեսա՞ք, որ չկա խորանը։ Խորանը չկա։ Ես էլ տեսա։ Խորանը եկեղեցու կարևոր հատվածն է, որը պետք է իմանաս։ Ես եկեղեցի եմ տեսել, խորանը դուրսն էր։ Զորաց եկեղեցու մասին է խոսքը։ Զորաց եկեղեցին ես տեսել։ Այո, Զորաց եկեղեցին է։ Երեկ եմ գնացել։ Շատ լավ։ Երեխեք, բազիլիկ է, բազիլիկ քարը, քարի տեսակը, մուգ քարի տեսակ է։ Այստեղ մի փոքր հատվածներով շատ պատկերներ են եղել, խաղողի ողկույզներ, նկարված, կենդանիներ, Աստծո պատկերներ, խաչեր, բայց նայում եք, որ պահպանված գրեթե հատված չկա նկարներից, փորագրություններից, որևէ բան պահպանված չէ։ Հայր մերը, հա, մանուկների հայր մերը։ Մի հատ տերունական աղոթք անենք, մանուկների հայր մերը։ Միասին երգենք, լավ, լուռ աղոթք անենք և դուրս գանք։ Բոլորը հավաքվում եք։ Սպասի։ Գանք եկեղեցի։